Պարոն նախարար, շնորհակալություն, որ համաձայնեցիք պատասխանել ազատության հարցերին։ Պարոն նախարար, վերջերս Վիեննայում հանդիպեցին Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահ, դա առաջին պաշտոնական հանդիպումն էր, բանակցություններ եղան, փաստորեն կողմերը բանակցեցին Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման վերաբերյալ։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Մենք համարում ենք, որ նման հանդիպումները պետք է շարունակվեն, հատկապես որ Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ հանդիպումների ժամանակ խոսում է միայն Հայաստանի Հանրապետության անունից, և կարծում եմ, որ այդ մոտեցումը ընդհանրապես կարուցողական է, այն առումով, որ Հայաստանը նախապայման չի դնում իր մասնակցության և քննարկումներին հանդիպումների մասնակցելու, Արցախի վերադարձը որպես նախապայման չէ, բայց իրենք շարունակելու են աշխատությունները, թե ղեկավարների մակարդակով, թե արտգործնախարարների մակարդակով, նաև օրակարգում պահելով լիարժեք ձևաչափի վերականգնումը, այսինքն Արցախը պետք է վերադառնա բնակցային սեղանի շուրջ։ Պարոն նախարար, տեսեք, Հայաստանի վարչապետը այստեղ Ստեփանակերտում և Երևանում բազմիցս հայտարարել է, որ ինքը չի ներկայացնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, ինքը ընտրված չէ Արցախի ժողովրդի կողմից, ուստի բանակցություններում չի կարող ներկայացնել Արցախի ժողովրդին, հետևաբար անհրաժեշտություն կա, որ բանակցություններում ներկա լինեն նաև պաշտոնական Ստեփանակերտի ներկայացուցիչները։ Այս մոտեցումը չենք իսում Բաքվում։ Գործնականում դուք ինչպես եք պատկերացնում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, ինչպես կարող են, ինչպես պետք է մասնակցեն բանակցություններին։ Որպես մեխանիզմ կարելի է առաջարկել հետևյալ ձևը, որ քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչները խոսելու են միայն Հայաստանի Հանրապետության անունից, նաև իրենք պետք է կատարվի դերերի բաժանում, կա այս հակամարտության մեջ կա 5 առանցքային խնդիր, որը ըստ կողմերի առանցքային են, կարևոր են, դա կարգավիճակի խնդիրն է, անվտանգության խնդիրն է, տարածքների, փախստականների շրջափակման խնդիրներն են, և այդ հարցերի մի մեծ մասը Արցախի Հանրապետության իշխանությունների լիազորությունների ներքո են գտնվում, և պարզ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն կարող բանակցել նմանատիպ խնդիրներ, այսինքն կարող է ստեղծվի մի իրավիճակ, երբ թե Ադրբեջանը, թե միջնորդները ստիպված լինեն վերականգնել երակողմ ձևաչափը, և այստեղ նոր բան հորինելու խնդիր չկա, որովհետև 92-ից 97 թվականը Արցախի պաշտոնական պատվիրակությունը մասնակցել է այդ բանակցություններին, և ամենաշոշափելի արդյունքները գրանցվել են հենց այդ ժամանակահատվածում, երբ Արցախը լիարժեք մասնակցում էր, երբ իր վրա էր վերցրել իր բաժին պատասխանատվությունը տարածաշրջանային խաղաղության համար։ Ես ճիշտ հասկացա, որ ձեր դիրքորոշումը հետևյալն է։ Գիտեք, դուք կարող եք բանակցել Վիեննայում կամ այլտեղ, բայց ի վերջո մենք պետք է որոշենք այդ փոխզիջման սահմանները, որովհետև մենք հանգամարտության կողմ ենք, և առանց մեր համաձայնության որովիցե փոխզիջում, որովիցե պայմանավորվածություն չի կարող լինել։ Դա ենթադրում է հենց այդ բանակցությունների և այդ հանդիպումների ընդհանրապես կարգավորման տրամաբանությունից, այսինքն կան երեք կողմեր, և կա երկու հիմնական կողմ այս հակամարտության մեջ, Արցախի Հանրապետությունը և Ադրբեջանը, և հնարավոր չէ առանց լիարժեք ձևաչափի ինչ-որ որոշումներ ընդունել, և այդ կողմը, որը չի մասնակցել այդ հանդիպումներին կամ ընդհանրապես կարգավորման փիլիսոփայությանը և վերջնական փաստաթղթի ստորագրմանը, ինքը կատարի այդ մյուս երկու կողմերի միջև ձեռքբերված պայմանավորվածություն, այսինքն դա բնական է, և այստեղ որևէ արտարոց բան չկա։ Եթե չեմ սխալվում, նման նախադեպ եղել է Հայաստանի առաջին նախագահի օրոք, կարծեմ, եթե չեմ սխալվում, Ստեփանակերտը այն ժամանակ մերժեց այն առաջարկը, որը ընդունելի էր պաշտոնական Երևանի համար։ Այո, կար շրջան, երբ համանախագահները տարբեր առաջարկներով հանդես էին գալի, փաթեթային լուծում, փուլային լուծում, ընդհանուր պետություն, գիտեք, որ բոլոր երեք տարբերակին Հայաստանի Հանրապետությունը համաձայն էր, Ադրբեջանը համաձայն չէր ընդհանուր պետությանը, Արցախը համաձայն չէր փուլային տարբերակին,
Եվ այդ առաջարկը չընդունվեց։ Այսինքն դա եւս մեկ ապացույց է, որ Արցախը եղել է եւ կա լիարժեք կողմ, եւ եթե Արցախը ասում է ոչ, ուրեմն այդ նախագծերը, այդ մոտեցումները, այդ առաջարկները կյանքի չեն կոչվում։ Պարոն նախարար, ինչպես եք պատկերացնում փողզիջումը, հաշտությունը Ադրբեջանի հետ, ո՞րն է ձեր դիրքորոշում, ինչ կարող եք ասել։ Այս հարցին պատասխանելու համար նախ պետք է հասկանալ, թե ինչին է պատրաստ Ադրբեջանը մեծ հաշվով։ Կա երեք հիմնական սցենարներ, կարող է հարցը խաղակարգավորվի, հա, խաղակարգավորման ճանապարհով կարող են գնալ, ստատուս կոն կարող է պահպանվել, կամ կա մեկ ուրիշ սցենար, երբ Ադրբեջանը սկսում է պատերազմական գործողությունները, ինչպես եղավ թե 91-94 թվականներին, թե 16 թվականի ապրելին, և ստանում է լիարժեք պատասխան մեր կողմից։ Այսինքն դերևս մենք չենք տեսնում այն ազդանշանները, որ Ադրբեջանը պատրաստ է խաղաղության և խաղակարգավորման, և դրա ապացույցից մեկը հենց այն է, որ իրենք ընդդիմանում են, որ ձևաչափը, բանակցային ձևաչափը լիարժեք լինի և Արցախի Հանրապետությունը մասնակցի այդ հանդիպումներին և բանակցություններին։ Մնացած բոլոր սցենարներին մեծ հաշվով մենք պատրաստ ենք, բայց մեզ համար նախընտրելի է իրոք խաղակարգավորումը, և դա պետք է լինի արժանապատիվ խաղաղություն։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ցանկացած սցենարի դեպքում Լեռնային Ղարաբաղում կարծում են, գտնում են, որ Լեռնային Ղարաբաղի իրավական կարգավիճակը պետք է այսպես ճանաչվի, այսինքն անկախություն կամ այլ տարբերակ, և այն միջազգայինորեն ճանաչվի։ Իհարկե, կարգավիճակը այն հարցն է, որը գտնվում է հենց Արցախի քաղաքացիների լիազորությունների ներքո, և միայն Արցախի ժողովուրդն է որոշում կարգավիճակը, և այդ կարգավիճակը որոշվել է բազմաթիվ հանրաքվերների միջոցով և տարբեր անուղակի կերպ, ուղակիորեն, հա, երեք հանրաքվեր է տեղ ունեցել, մեկը 91 թվականի անկախության հանրաքվեն, և երկու անգամ մենք սահմանադրություն ենք ընդունել անկախ պետության։ Եվս մոտ 11 անգամ եղել են տարբեր համապետական, այսպես ասենք, ընտրություններ, ազգային ժողովի, նախագահական ընտրություններ, որտեղ, որի ընթացքում մեր ժողովուրդը քվեարկել է այն կուսակցությունների ծրագրերի, այն թեկնածությունների ծրագրերի, որտեղ միանշանակ գրված էր, որ Արցախի Հանրապետությունը պետք է ստանա իր միջազգային ճանաչում։ Այսինքն այս վերջի 28 տարիների ընթացքում 14 անգամ ուղղակի կամ անուղղակի ձևով արցախցիները արտահայտվել են իօքուտ անկախությանը։ Անկախության պահանջը այսպես այն կարմիր գիծն է, որից այն կողմ Լեռնային Ղարաբաղը, Ստեփանակերտը չեն անցնի։ Իստում է կարգավիճակի հարցը և մեր անկախության հարցը ընդհանրապես քննարկման առարկա չի կարող լինի, նաև բանակցությունների ընթացքում։ Այսինքն դա որոշվել է ժողովրդի կողմից, և հենց մենք նաև մեր առաջնահերթություններում է դա, այսինքն միջազգային ճանաչումը Արցախի Հանրապետության արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթությունն է, նաև նախագահի ծրագրում է գրված, և նաև կարգավորումը գրված է, որ պետք է հիմնված լինի հենց այդ ինքնորոշման արդյունքների վրա։ Եթե խոսենք Լեռնային Ղարաբաղի Արցախի միջազգային ճանաչումից, միջազգային համագործակցությունից, ինչպիսի վիճակ է հիմա, գործընթացը ինչ փուլում է։ Միջազգային ճանաչումը հիմա ընթացքում է, այսպես ասենք, հիմա այդ ճանաչումը տեղի հիմնականում տարբեր նահանգների մակարդակով, ոչ կենտրոնական իշխանությունների, բայց տարբեր ադմինիստրատիվ, այսպես ասենք, միավորներ տարբեր երկրների ճանաչել են մեր անկախությունը, մեր ինքնորոշման իրավունքը, որնա գիտեք, միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում 8 նահանգ ճանաչել են մեր անկախությունը, նահանգ ինչպիսին է, օրինակ, Կալիֆորնիան, որը նաև խոշոր տնտեսություններից մեկն է աշխարհի մասշտաբով, նաև մենք ակտիվ աշխատում ենք այսպես կոչված ապակենտրոնացված համագործակցության դաշտում, մենք ունենք արդեն մեր Արցախի քաղաքները և համայնքները ունեն 22 քուր քաղաք տարբեր երկրներում, և օրինակ անցած տարի 6 քուր քաղաք ունեցանք, 4
4-ը Ֆրանսիայում, 2-ը Մերձավոր Արևելքում, ի դեպ ասեմ, որ Մերձավոր Արևելքը առաջի անգամ է, որ ընդգրկվում է այս ցանկի մեջ. Այսինքն այս ուղղությամբ մենք շարունակում ենք մեր աշխատանքները, նաև մենք փորձում ենք եւ արդեն ունենք հաջողված օրինակներ այդ համագործակցությանը պրակտիկ բնույթ հաղորդել, այսինքն ինչի նկատի ունեք։ Օրինակ տարբեր մեր գործընկեր քաղաքներ տարբեր ծրագրեր են իրականացնում Արցախում։ Օրինակ կրթության ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում, մշակույթի ոլորտում, այսինքն դա նաև իր այսպես ասենք այդ համագործակցությունը կամ այդ հրճակագրերը նյութականացվում են, այսպես եթե կարելի արտահայտել։ Մյուս տարի Լեռնային Ղարաբաղում նախագահական խորհրդարանական ընտրություններ են, և չեք կարծում արդյոք, որ այդ ընտրությունների ժողովրդավարականն այսպես անցկացումը կնպաստի, որպիսի Լեռնային Ղարաբաղը ավելի մեծ հնարավորություն ունենա մասնակցել բանակցություններին, այդ ժողովրդավարական անցկացումը կնպաստի Լեռնային Ղարաբաղի միջազգային ճանաչմանը, ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Իհարկե, այդ ընտրությունները պետք է լինեն թափանցիկ, ազատ, արդար, և դա առաջի հերթին պետք է մեր ժողովրդին, որովհետև մենք պետք է ունենանք լեգիտիմ իշխանություն, որը կարող է նաև լիարժեք ներկայացնի մեր հանրապետությունը ապագա բանակցությունների ընթացքում։ Նրանից բացի մենք կարծում ենք, որ և միշտ այդպես եղել է, մեր ժողովրդավարության մակարդակը միշտ տվել է լրացուցիչ հնարավորություն, լրացուցիչ փաստարկ է եղել այն առումով, որ Արցախը պետք է անկախ լինի, և հնարավոր չի պատկերացնել, որ ժողովրդավարության տեսակետից ավելի զարգացած համակարգը ենթարկվի կամ ինչ-որ ձև կապված լինի բռնատիրական ինչ-որ մի պետության հետ։ Այսինքն առաջին հերթին դա պետք է մեզ, մեր այստեղ ապրող մեր բնակչությանը, արցախահայերին, բայց սա նաև ունի իր արտաքին քաղաքական առավելությունը, և մենք պետք է օգտվենք դրանից։ Ի դեպ ասեմ, որ տարիներ շարունակ Արցախը ճանաչվում է Freedom House կազմակերպության կողմից որպես մասամբ ազատ երկիր, այն ժամանակ, երբ Ադրբեջանը տասնամյակներով ոչ ազատ երկրների շարքում է։ Սա մեծ առավելություն է մեզ համար, և լրացուցիչ փաստարկ։ Պան Մայիլյան, շնորհակալություն հարցազրույցի համար։ Խնդրեմ։